Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այսօր խոսելու ենք երկու թեմայի մասին, որոնք ըստ էության վերաբերում են հավաքական արևմուտքին կամ հավաքական արևմուտքի հետ Հայաստանի ունեցած հարաբերություններին, կամ ավելի շուտ Հայաստանի որոշ շրջանակների կողմից գեներացվող ակնկալիքների մասին, հա։ Երևի թե որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ Հայաստանում կան տասնյակ խոսացող գլուխներ, չգիտեմ, հանրային գործիչներ, քաղաքական գործիչ ներկայացողներ, որոնք ֆինանսավորում են արևմուտքից, եւ անգամ սառնարանի դուռը բացելիս կարելի է լսել նրանց, ովքեր պնդում են, որ արևմուտքը փորձում է փրկել Հայաստանը, արևմուտքը հակադրբեջանական դիրքավորում ունի, արևմուտքը ճնշում է Ադրբեջանին, արևմուտքը սանկցիաների տակ է դնելու Ադրբեջան, եթե Ադրբեջան այս կամ այն քայլը անի։ Հիշում եք վստահաբար այդ խոսակցությունները նաև 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձություններից առաջ, երբ ասում էին, որ արևմուտքը թույլ չի տալու Ադրբեջանին Արցախում իրականացնել էթնիկ զտումներ, այնինչ հետո տեղ ունեցավ, դա էլ վստահ եմ, որ այդ աչքի առաջ տեղ ունեցավ, հատկապես 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջան և արևմուտք, Եվրամիություն հարաբերությունները ջերմացել են, իսկ ուկրաինական պատերազմական գործողությունների սկսվելուց ի վեր այդ հարաբերությունները գործնական, առավել գործնական փուլ են մտել, մասնավորապես եվրոպացիների համար կենսական նշանակություն ունեցող, եվրոպական տնտեսության համար զգալի նշանակություն ունեցող ռուսական գազի մատակարարումներ իրականացում են Ադրբեջանի միջոցով։ Դուք գիտեք, որ Եվրամիությունը ինքն իր վրա, այսպես ասած, սանկցիա է դրել, որպեսզի ռուսական գազ չգնի, բայց եվրոպացիները այստեղ են երկնիմի են կամ երկերեսանի են, մի կողմից իրենց արգելել են ռուսական գազ գնել, մյուս կողմից լավ իմանալով, որ Ադրբեջանից եկող գազը հենց ռուսական է, և այդ փողերը ի վերջո գնում են Ռուսաստան, այդ գազը գնում են Ադրբեջանից։ Եվ դուք հիշում եք հայտնի գազային հուշագիրը, որը ստորագրվեց Ուրսուլա ֆոն դեր Լայնի, Եվրահանձնաժողովի նախագահի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև, այս գազային պայմանագրից հետո էլ Հայաստանում շատերը, այդ արևմուտքի խոսացող գլուխները շարունակում էին պնդել, որ գազային պայմանագիրը որևէ նշանակություն չունի, որ Հայաստանը շարունակում է արևմուտքի գլխավոր գործընկերը մնալ, որ արևմուտքը իր վերահսկողության տակ է պահելու Ադրբեջանին, հա։ Մեկ տարի անց ԵՄ-ը Ադրբեջան գազային հուշագիրը տվեց իր չակերտավոր արդյունքները, Ադրբեջանը կարողացավ Արցախում ռազմական ագրեսիա իրականացնել էթնիկ զտում, ըստ էության ցեղասպանություն, Արցախը լիարժեքորեն լիովին հայաթափվեց, դրա դիմաց Ադրբեջանը որևէ սանկցիա չստացավ, Ադրբեջանը որևէ լրջագույն խոչընդոտի չհանդիպեց։ Անգամ դրանից առաջ, երբ Ադրբեջանը փակել էր Բերձորի միջանցքը և եղավ մարդիրանքների Եվրոպական դատարանի որոշումը, որը պարտավորեցնում էր Ադրբեջանին բացել այդ ճանապարհը, որևէ նշանակություն դա չունեցավ Ադրբեջանի համար։ Եվ մարդիրանքների Եվրոպական դատարանի որոշումը չիրականացրած Ադրբեջանը որևէ պատժի կամ սանկցիայի չարժանացավ հավաքական արևմուտքի կողմից։ Արցախի հայաթափումից հետո էլ Հայաստանում այս գործիչները, որոնք արևմուտքի գովքն են կապում լրատվամիջոցների եթերներում, ամիսներան սկսեցին հայտարարել, այ Արցախի հարցում ոնց որ թե չստացվեց, Հայաստանի հարցում կստացվի և Հայաստանի տարածքային ամբողջականությունը կապահովվի, արևմուտքը դրա երաշխավորն է, և այս ամիսներից այս խոսակցություններից արևմուտքի քավորությամբ Հայաստանը զիջեց Տավուշի մարզից տարածքներ, փոխարենը չստանալով ոչինչ։ Եվ այս անգամ էլ դա ներկայացվեց որպես տարածքային ամբողջականության վերականգնման փորձ, որ այ Հայաստանի տարածքային ամբողջականությունն էլ կվերականգնվի, որ արևմուտքը թույլ չի տա Ադրբեջանին հանկարծ դուրս չգալ Ջերմուկից և մնացած օկուպացրած տարածքներից, հա։ Իսկ իրականություն մենք տեսանք, դա միակ օգմանի զիջում էր, Հայաստանը զիջեց, Ադրբեջանը ոչինչ չզիջեց։ Եվ հիմա ինչ է ստացվում, այս զիջումներից հետո էլ, երբ ասում էին Հայաստանը կամք ցուցաբերեց, կիրանցում այդ համայնքի տարածքը զիջեց, արևմուտքը ավելի պինդ ոնց որ կկանգնի
Հայաստանի կողքին քննարկում է Եվրամիություն Ադրբեջան նոր գազային հուշագրի ստորագրման հարցը եւ Ադրբեջանից գազի մատակարարումները Եվրոպական միություն մի քանի անգամ ավելանալու են նաեւ արևմուտքից Ադրբեջան գնացող փողեր։ Ընդհանրապես արևմուտքի իմաստով անկեղծ եղել, ես հիշեցնեմ, որ հուշագրի ստորագրման ժամանակ, այն գազային առաջին հուշագրի ստորագրման ժամանակ Ուրսուլա ֆոն դեր Լայնը, Եվրահանձնաժողովի նախագահը հայտարարել է հետևյալը. այսօրվա հուշագիրը յուրատեսակ ճանապարհային քարտեզ է ապագայի համար, հաշվի առնելով, որ մենք կյանք ենք կոչել նախկինում ծրագրված բոլոր նախագծերը, վստահ եմ, որ մենք մեծ ձեռքբերումներ կունենանք, իհարկե մեր օրակարգը շատ լայն է, մենք աշխատում ենք Եվրամիություն Ադրբեջան նոր համաձայնագրի շուրջ, ես հույս ունեմ, որ այդ բանակցությունները կարող ենք ավարտել առաջիկա ամիսներին, անկասկած սա մեծ ներդրում կլինի մեր երկողմ համագործակցության մեջ։ Տեսնում եք, Ուրսուլա ֆոն դեր Լայնը ասում էր, որ լայն է իրենց համագործակցության դաշտը, եւ ամեն անգամ Ադրբեջանի եւ Հայաստանի հետ հարաբերվելիս լավ հասկանալով արևմուտքը, որ Հայաստանը սենտիմենտալ հասարակություն ունի, էմոցիաներով ապրող հասարակություն ունի, Հայաստանին տալիս են էմոցիաներ, ենթադրենք Արցախը ճանաչեցին Ադրբեջանի մաս Մակրոնի, Շոլցի եւ Շարլ Միշելի քավորությամբ, ինչ պետք էր անել, որ ասենք Հայաստանի հասարակությունը բավարարվեր։ Մանկական Եվրատեսիլ ուղարկեցին Հայաստան, Մակրոնը մի հայերեն գրառում արեց, դրանով էստեղ ոգևորվեցին, իրենց Եվրոպայի մաս համարեցին, Ադրբեջանին տվեցին Արցախը։ Ադրբեջանից գնում են գազ, տալիս են միլիարդավոր դոլարներ, Հայաստանին տալիս են քննարկումներ վիզայի ազատականացման մասին, ասում են, այ Հայաստանի հանրությունը հնարավորություն կունենա վիզա ստանալ, հա, եւ Հայաստանի հանրությունը կկարողանա ազատ գնալ Եվրոպա։ Երևի թե հաջորդ հարձակման ժամանակ, երբ Ադրբեջանը կցանկանա օկուպացնել Հայաստանի այլ տարածքներ, այդ ազատ վիզային ռեժիմը կօգնի հայտնվել եվրոպական ճամբարներում, ոչ թե թուրքական, վրացական կամ իրանական, փախստականների ճամբարներում, մխիթարողը կարող է միայն դա լինել։ Եվ հիմա ակտիվորեն թմբկարվում է Հայաստան, Միացյալ Նահանգներ, այդ Eagle Partners զորավարությունները, իհարկե զորավարություններ ասելով բոլորս հասկանում ենք կամ կուզեինք տեսնել բանակային խաղեր, զորավարություններ, որտեղ Հայաստանի բանակը պատրաստվեր Ադրբեջանի հետ հավանական պատերազմի, որի մասին հայտարարել է հենց արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի, հայտարարելով, որ կլիմայական փոփոխությունների նվիրված այդ կոնֆերանսից հետո, որը տեղի ունենալ նոյեմբերին Ադրբեջանում, Ադրբեջան հավանական է գնա ռազմական ագրեսիայի։ Եվ այդ զորավարությունների համատակ երևի թե հասարակությունը հենց դա էլ հասկանում էր, միջև այն պահը, երբ լուսանկարները, տեսանյութեր տարածվեցին այդ զորավարություններից, ուրեմն զորավարությունների ընթացքում մահակներով եւ վահաններով ինչ որ գործողություն են անում բանակային ստորաբաժանումների ծառայողները, վստահաբար կարելի է պատկերացնել, թե վահաններով ու մահակներով հայկական բանակի ծառայողները ում դեմ են պատրաստվում պայքարի։ Դա չի կարող լինել ադրբեջանական բանակը, այստեղ երկու տարբերակ կարող է լինել, կամ իրենք պատրաստվում են դիմավորել Հայաստանում 100 հազարավոր ադրբեջանցի փախստականների, որի պահանջ դրել է Ալիևը, եւ հնարավոր զանգվածային անկարգությունների ժամանակ բանակը կներգրավվի դրան, բայց ես կարծում եմ, սա ավելի քիչ հավանական սցենարն է, տարբերակն է, ինչու, որովհետեւ եթե Ադրբեջանը իր փախստականներին ուղարկեց այստեղ, ինչպես իրենք արդեն այսպես անոնսը տվել են դրա, իրենք նաև անվտանգության մեխանիզմներ են մտածելու այդ փոքրամասնության կամ այդ համայնքի համար։ Երբ Ադրբեջանի նախագահը օգտագործում է արևմտյան Ադրբեջան տերմինը, որը այդ տերմինը Հայաստանի տարածքում, այդ ուրեմն այն ինչ որ իրենք պատկերացնում, դա գտնվում է Հայաստանի տարածքում իրենց պատկերացում,
Եվ երբ որ իրենք դիմում են ՄԱԿ եւ փաստաթղթեր են պատրաստում ադրբեջանցիների, այսպես կոչված փաստական ադրբեջանցիների վերադարձի մասին, եւ երբ ասում են, որ պետքա, քանի որ ադրբեջանցիները չեն վստահում հայերին, հայկական իրավապահ համակարգին, պետք է ստեղծվի ժողովրդական ոստիկանություն, մի խոսքով ադրբեջանցիների համար նաեւ անվտանգության համակարգ։ Եվ ես չեմ կարծում, Նիկոլ Փաշինյան պատրաստվում է այստեղ եկող ադրբեջանցիների դեմ ինչ-որ ուժ կիրառել, եւ չեմ պատկերացնում, որ դրա համար նաեւ ամերիկացիները օգնեն Հայաստանի բանակին։ Այլ տարբերակ կա, որ ավելի հավանական է։ Բանակը օգտագործել հայ ժողովրդի դեմ պարզ այս ծրագիրը, որը իրականացվում է Միացյալ Նահանգների կառավարությամբ, չի կարող չբերել հանրային դժգոհության եւ ոստիկանական ուժերը գուցե իրենց պատկերացմամբ քչություն են անելու, եւ իրենք դրա համար պատրաստում են բանակին, 1-2 օրենք էլ կփոխեն, բանակը հնարավորություն ունենա զանգվածային բողոքի ալիքների ճնշմանը մասնակցել։ Այսինքն այս մարդկանց եւ նրանց հովանավոր Միացյալ Նահանգների համար հայկական բանակը պետք է օգտագործվի հենց հայ ժողովրդի դեմ եւ ոչ թե ադրբեջանցիների դեմ։ Այս տրամաբանությունը միջև այս զորավարժությունն էլ դրված էր Ամերիկայի կողմից հովանավորվող process-ների հիմքում։ Եթե հիշում եք, Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը, այսինքն հավաքական արևմուտքը, միլիոնավոր դոլարներ է ծախսել Պարեկային ծառայության հիմնադրման համար։ Խոսքը մի քանի տասնյակ միլիոն դոլարի մասին է, եւ իրենք փաստորեն էլի այս տեսանկյունից, երբ որ նայում ենք, Հայաստանի իշխանությունների համար առաջնային խնդիր են դիտարկում Հայաստանի քաղաքացիներին, այս ժողովրդին եւ ոչ թե Ադրբեջանին, որտեղ այդ տասնյակ միլիոնավոր դոլարները չեն ուղղվել բանակին, այլ ուղղվել են ոստիկանական զորքերի ստեղծման ներքին խնդիրներ լուծելու համար։ Մյուս կողմից ոստիկանական գվարդիա են ստեղծում, որը նաեւ այլ զինատեսակներով զինված լինելու եւ էլի օգնելու է ճնշել հայաստանցիների բողոքը։ Հետո որ նայում ենք ֆինանսական հոսքերին Միացյալ Նահանգներից եւ Եվրամիությունից, ուրեմն տարեկան Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը միասին վերցրած այսպես կոչված քաղաքացիական հասարակության վրա կամ իրենց գործակալական ցանցի վրա, դրանց հետ փոխկապակցված փոքր եւ միջին ձեռնարկությունների վրա ծախսում են, ու մի քանի բացառություններ կարող են այդտեղ լինել, ուղղակի այդ բացառություններն իրենց դեմքը փրկելու կամ քողածածկույտ ծառայեցնելու համար է։ Ծախսում են տարեկան գրեթե 100 միլիոն դոլար, այսինքն պատերազմից հետո, 2020 թվականի պատերազմից հետո Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, հավաքական արևմուտքը Հայաստանի այդ ցանցի վրա, իդենց ծառայող ցանցի վրա ծախսել է գրեթե 400 միլիոն դոլար։ Եվ այս ֆոնին այնքան ծիծաղելի է, որ մարդիկ 400 միլիոն դոլար ծախսել են այսպես ոչված քաղաքացիական հասարակության վրա, ծախսել են հանրության համար ավելի ընկալելի սորոսականների վրա, հա, իհարկե նրանք բոլորը սորոսի հիմնադրամից չէ ֆինանսավորում, բայց այդպիսի տերմին կա, ավելի հասկանալի է մարդկանց համար։ Եվ այս ֆոնին ծիծաղել էր խաղաղության հիմնադրամից Եվրամիության 10 միլիոն դոլար տվել են Հայաստանի բանակին, եւ դա թմբկարում են գրեթե արդեն այս քանի օրվա ընթացքում երևի մի 20 միլիոն դոլարի ռեսուրս ծախսեցին, որպեսզի պատմեն ժողովրդին, որ 10 միլիոն դոլար տվել են հայկական բանակին կամ անվտանգության ապահովման, այնտեղ էլի ինչ որ խնդիրի վրաններ պիտի գնեն, բան էլի ռազմական նպատակով չի ծախսվել այդ գումարը։ Եվ այս առումով էլի մենք գալիս ենք այն եզրահանգմանը, որ հավաքական արևմուտքի համար իդես ծրագրերի իրագործման դեմ վտանգ է հանդիսանում Հայաստանի հասարակությունը եւ ոչ թե Ադրբեջանը։ Դրա համար իրենք Ադրբեջանին տալիս են միլիարդավոր դոլարներ գազի գնման տեսքով, այլ ֆինանսական ոսկերի տեսքով, ադրբեջանական բանակի ֆինանսավորման տեսքով գրեթե 5 միլիարդ դոլարի չափով, իբրև թե Իրանի դեմ օգտագործելու նպատակով։ Հայաստանի դարձել խոստում վիզաների ազատականացման մասին, հայկական բանակին տալիս են 10 միլիոն դոլար, իսկ իրենց ծառայող այսպես կոչված քաղաքացիական հասարակության վրա ծախսում են 400 գրեթե 400 միլիոն դոլար 4 տարվա ընթացքում։
որ հայկական բանակին տալիս են 10 միլիոն դոլար, որը անգամ նշված է ինչի վրա պետք է ծախսեմ, որ դա պետք է վրանն է, ինչ որ պարագան է, ոչ ռազմական ծախսեմ ասում։ Իսկ հա ոստիկանական զորքերի, նոր զորքերի բարեկային ծառայության ստեղծման վրա ծախսում են 30-40 միլիոն դոլար, այսինքն 4-5 անգամ ավելի շատ, քան ընդհանրապես հայկական բանակին տված օգնությունը։ Սա ցույց է տալիս արևմուտքի առաջնահերթությունը, սա ցույց է տալիս իրենց ծրագրերի տեսանկյունից, ծրագրերի իրականացման համար վտանգավոր օղակները, թե որն են, ինչն են իրենք համարում վտանգավոր իրենց ծրագրերի իրականացման համար։ Այդ վտանգը, ասում են, Հայաստանի հասարակությունն է։ Եվ Հայաստանի հասարակության ուղեղները լվանալու համար ծախսում են գրեթե 400 միլիոն դոլար, Հայաստանի հասարակությանը ծեծելու, ջարդելու, հունիսի 12-ներ անելու, նռնակներ նետելու համար ծախսում են 40-50 միլիոն դոլար, իսկ հայկական բանակի պետության անվտանգության համար ուղղակիցից ավելի 10 միլիոն դոլար են տալիս, եւ դա թմբկարում են, կարծեք թե այդ 10 միլիոն դոլարով Հայաստանը վերականգնելու են կորուստներ, որ ունեցել 2020 թվականին։ Այսքան այսօրվա համար, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին եւ իհարկե տարածել այս քննարկումը ու գրել ձեր կարծիքը, ցտեսություն, կհանդիպենք։ Համեղ, բնական եւ օգտակար։ Դասնի։ Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին։ Եվ համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ Դասնի։